հին կոշիկ։ Այ ծերուկ ջեր, մաղ ծերուկ, ի՞նչ կաչուկա քո պարկում։ Կա մի կոշիկ անկրուկ, մի քեր ունեմ անկոստյում, շան վսկավ, ունեմ աղեղ անջութակ։ Հետո անքի քենի ու սրճե։ Ու քից ունի միայն թավա ունե, չուգունե։ Այս թավան հատակ չունի։ Հատակ։ Նախարար էի կապարտում, որ կռիվ եմ ես տանում, բայց հայտնվեց հատակում։ Հիմա եկեք երեխաներ, տեսնենք թե մեր ծերուկը այն ինչեր ունի իր պարկում։ Ուզեք։ Այո։ Դուք հանեք իրեր, տեսնենք ինչ ունի իր պարկում։ Դե սպասեք։ Տեսնենք հիմա մեր ծերուկը ինչ ունի այն իր պարկում։ Գաբի, արի տեսնենք ինչ ունի իր պարկում։ Կոպեկ։ Կոպեկ։ Ես ունեմ կոպեկ։ Հանի։ Ես ունեմ ինչ կա իր պարկում։ Տանձ։ Տանձ ունի։ Տանձ ունի։ Առածանի տանձ ունի։ Շատ լավ։ Արի բաչե տեսնենք էլ ինչ ունի պապիկը իր պարկում։ Ձու ունի անհավ։ Ոյ, անհավ ձու է, առանձհավ ձու է։ Հլը տեսնենք էլ ինչ կա մեր պարկում։ Յա։ Ինչ է դա։ Իստիճկա, ճիշտ է։ Վրցին ունի առանցներ, ճիշտ է Մովսես։ Արի դու հանի Մովսես ջան, տեսնենք էլ ինչ կա մեր պարկում։ Այո, մի կա։ Ինչ է դա։ Գլխարկ։ Ինչպիսին է այդ գլխարկը։ Առանց գլխի գլխարկ։ Առանց գլխի գլխարկ, շատ ապրես։ Այ տեսնենք Կարինը էլ ինչ ունի իր պարկում։ Կարինը չէ ունի պապիկը իր պարկում։ Կոշիկը հերսեք։ Ինչ ունի, կոշիկ ունի։ Ձաղի կոշիկ ունի։